Ուրեմն տղաներին, ովքեր այսօր սահմանն են պաշտպանում, մեր ոսկե սերուցքին ասում են դուք չկրակեք, թող ադրբեջանցիները գան։ Արգելում են այդ հրամանատար կոչված գանդոնները, լսում եք, պոռնո երևույթներ։ Ես բոլորդ էլ դες անգամ չեք փրթալու, դուք բոլորդ պետք է սատկեք։ Տղաներին ասում են հանգարցակի չկրակեք, ու ադրբեջանցիները կամաց-կամար աստիճանաբար առաջ են խաղում։ Ինչպես նաև այս պոռնո երևույթը, որ տեղ տվեց, շուրնուխ, մուրնուխ եւ այլն, հիմա էլ տարածք են գրավում։ Հիմա էլ առաջ են գալիս են ամրապնդվում են, առաջ խաղացում են մնում։ Գալիս են ամրապնդում են, առաջ խաղացում։ Զորքը տուրա 55,000 մուսռը ուր այդ պիդր, լսում ես։ Հաշողլի, որը դյուղի քո գանդոնների հետ համատեղ, սաղիդ որը տոնածառը մտնելու գանդոններ, դուք չեք փրթալու։ Այդ Ռուսաստանի գանդոնն էլ, որ ձեր հետ մտել է Ռաուֆի հետ խոսակցության, բանակցային պրոցեսի, հա, քո վրա դրած է, որ այս սպորնիկի վրա է դրած, էլի, որ այս տարածքները հանձնի, նոր սրանք պիտի գային։ Դրա համար էլ այս սպորնիկը անգամ ամեն մի մարդու $100, $200 փող էր տվել, որ գային ցույց տային, տեսեք, մենք այսքան սատարող ունենք։ Ժողովուրդը մեզ սատարում է։ Ժողովուրդը քեզ չի սատարում։ Քեզ սատարում են քո նման թուրքի շինված բոզի աթխոդները, Ռաուֆ։ Որը դյուղի, Խերժոյի հետ, քորի հետ, պետք է սաղիդ որը տոնածառ կողեն։ Սաղիդ պետք է սատկացնենք հաթաթ։ Մուսորներ, լսում եք, օզի տղեկ, թուրքի շինված բոզի աթխոդներ, բոլորդ այսօրվա վրա, եթե չեք գնում սահմանը պահելու, դուք բոլորը թուրքի շինված, բազմակի օգտագործված գանդոններ եք։ Դուք արդեն որպես պետական դավաճան խարանը ճակատների տա, բոլորի տա, են հասարակ ֆուցն խերժանտից բռնած, մինչև սպայական կազմի բոլոր այդ թվում նաև դադաղազության, ԱԱԾ, քնչական, հատուկ քնչական ու մնացած պոռնո կամանները, բոլորդ էլ պետական դավաճանների խարանը ճակատների տա։ Ինչ վերաբերում է ազգից, լսում եք։ Միացեք սրանց սկզբից սատկացնենք, մեզ համար արդեն խնդիր չի, որ սրանց սատկացնենք ու սրանց բոլորը բացահայտել եմ ես։ Սա փաստերով, ոչ թե ենթադրություններով, ոչ, փաստերը առկա են։ Դոկումենտալնի փաստերով։ Սրանք 1991 թվականից մեր հայրենիքը ծախել են, մեր ազգին ցեղասպանել են ու ցեղասպանում են։ Բոլոր փաստերը կան։ Միացեք այս գանդոններին հրապարակավ սատկացնենք։ Հրապարակավ, ոչ թե խուսափելով, ոչ թե իշխանություն, հեղաշրջում, ոչ, ազգային ազատագրվում ենք։ Թրքաջուդական լծից, իդեպ ասեմ, սա թուրքը չի, սա ադրբեջանցին չի, սրանք ջուդներն են։ Խազարիա պետության ծրագիրն է սա։ Խազարիա պետության ծրագիրը, ամբողջական Խազարյան են սարքում։ Սա ջուդն է, սա թուրքը չի, թուրքին պարզապես գործիք են սարքել մեր դեմ։ Մեր դեմ։ Հիմա մուսուլմանական աշխարհի ներկայացուցիչներին ասել եմ դա ոչ միայն մարդկության դեմ ուղված ցեղասպանության ծրագիրը, սա նաև կրոնական։ Ու այսօր էս Էտել ասեմ, Պարսկաստան կոչվածը դվայնոյ խաղ է խաղում, այս պոռնիկները։ Սրանք մի ոռով ուզում են երկու աթոռի վրա նստեն, չի լինի, ոռները ճղվելու է։ Պոռնիկներ, այսօր դուք կատարում եք սիոնիստների ձեր կողմից մատնանշած ջհուդների ծրագիրը։ Դուք եթե մաքուր մարդ լինեիք, համաշխարհային առողջապահության, կազմակերպության գյոթերի, որի ղեկավարը հանդիսանում է գյոթ Պեդորոսը, որը որևիցե կապ չունի բժշկության հետ, որը որևիցե բժշկական անգամ կրթություն չունի, դուք դրա այդ գյոթի, դա վերաբերում է նաև ձեր, լսում եք է,
Պարսկաստանի ղեկավարություն, նաև կրոնական, դուք այսօր կատարում եք գյոթի ցուցումները, ոչ մենակ դուք, այլ նաև ուշադիր լսեք, մուսուլմանական աշխարհի ներկայացուցիչներ ու նաև այլ կրոնական համակարգի ներկայացուցիչներ, այսօր եթե դուք ձեր մեջ, ձեր կրոնական համակարգի մեջ գյոթությունը, այսինքն որը շինվելը, ծծելը, այլասերվելը, հա, եթե դուք դա չեք ընդունում, որը փաստացի ապացուցում է հակառակը, որ դուք կիրառում եք, իրականացնում եք սրանց ցուցումները, ուրեմն դուք թե գյոթ եք, թե պիդռներ եք, թե պեդաֆիլներ եք, մանկապիղծեր, ու դուք այսօրվա վրա, եթե դրանց նույն Լուկաշենկո կոչվածն էլա պիդռ, նույն Ֆուցն կոչվածն էլա պիդռ, նրանց համակարգերներն են պիդռ, նույն են Մակարոն, Մերկել եւ նաեւ լսում եք Պարսկաստանի ղեկավարություն, լսում եք, նաեւ կրոնական է դրանց, նաեւ այլ մուսուլմանական, այդ թվում նաեւ Ադրբեջան կոչվածի, այդ թվում նաեւ այլ պետությունների, որովհետեւ եթե չլինեին, ուրեմն պետք է ընդվզեին, դուրս գային դրա դեմ պայքարի, եթե դուք գիտակցություն չունեք, ուղեղները չի ռազմորկ անում, չի գիտակցում ինչ եք անում, ոնց եք անում, ում ցուցումներն եք կատարում, ուրեմն դուք իրավունք էլ չունեք որևիցե ղեկավար կրոնական պոստի համակարգ ղեկավար է, ցուցումներ տակ ձեր ազգին, իսկ եթե գիտենալով եք անում դա, դուք ուրեմն պետք է ձեր ազգի կողմից գնդակահարվեք, ձեր ոռները պետք է կողեն 4 տոնածառ ու հրապարակավ ձեզ սատկացվի, իսկ հիմա ասեմ ձեզ կրոնական Պարսկաստանի ղեկավարություն, իշխանություն կոչվածներ, դուք ձեր մի ոռով ուզում եք 2 աթոռին նստեք, չեք կարա, ես թույլ չեմ տա, ձեր ոռը տոնածառ կմտնի, ու դուք ձեր ոռը պճղովի դեղց եք սարքելու, որովհետև մի դեպքում ասում եք, մենք դեմ ենք մասոններին, ջհուդներին եւ այլն, հա, բայց մի դեպքում էլ նույն ժամանակահատվածում է կատարում եք նրանց ցուցումները, սպանելով ձեր ազգին, կորոնավիրուս բլեֆի անվան տակ, չի ստացվի, թույլ չեմ տա ոչ մեկը տեր, որ ձեր այդ խաղերը շարունակեք,